Եղամ Մանուկյան Հարցս ավելի շատ անձնապես իմ կողմից չէ, այլ ենթադրում եմ 100 հազարավոր քաղաքացիների, քաղաքացիներ, որոնք քվեարկել են քաղաքացիական պայմանագրի օգտին, այլ կուսակցությունների օգտին, այն քաղաքացիները, որ 2018 թվականին եկել են Հանրապետության հրապարակ եւ 2018 թվականի իշխանապողության արդյունքում İşhanutyan եկավ մի քաղաքական ուժ, որ իրեն հայտարարեց ժողովրդի կուսակցություն, հրճակեց գրեթե 3 միլիոն վարչապետացու երկրում, խոստացավ, որ անգամ Արցախի հարցում, եթե լավ տարբերակ լինի, հենց Հանրապետության հրապարակում ժողովուրդը որոշում կայացնի, արդյունքում տեսանք, որ գաղտագողի կապիտուլյացիոն հայտարարությունը ստորագրվեց կեսգիշերին եւ դրա մասին հանրությունը տեղյակ չէր Հաշվի առնելով, որ ազգային ժողովի դարպասները տևական ժամանակ զոդված են եւ այլևս այն բաց թափանցիկ ազգային ժողովը չկա, հիմա արդեն գրեթե համակենտրոնացման ճամբարային վիճակ է, ամեն կողմում տեսնում ես ավտոմատավոր ինչ որ զինվորականներ, կարծում ես սոտքի դիրքերում ես կամ Սև լճի մոտ, եթե Աստված այդպես լիներ, հարցը հետեւյալն է. Արարատ Միրզոյանը եղել է 2018-ի շարժման առաջնորդներից, հետո օգտվել է հանրային բարիկներից Կառավարական ամառանոց, ազգային ժողովի նախագահ, առաջին փոխվարչապետ եւ այլն եւ այլն։ Ընտրությունների արդյունքում Արարատ Միրզոյանը չկա։ Ժողովրդին ամեն ինչում հաշվետու լինելու քաղաքական ուժը որևէ ձևով չի ասել։ Ո՞ր է նախկին ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Արարատ Միրզոյանի աշխատանքը բացական գնահատվեց դրա համար նրան չառաջադրեցին, բացական գնահատվեց դրա համար նրան նույնիսկ ազգային ժողովում խմբակցության անդամ չդարձրեցին, Արարատ Միրզոյանը նեղացավ քաղաքացիական պայմանագրից, թե Արարատ Միրզոյանը ապագայում նշանակվելու է այլ պաշտոնի։ Ինչ եմ կենտրոնանում, խոսք Արարատ Միրզոյան անձի մասին չէ, այլ ուղղակի 2018-ին ամեն Մանուկյան, թույլ տանք պատասխանի, հետո կարձագանքեք։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, հարցը հասկանում եմ, խոսքը հաշվետվողականության մասին է։ Պետք է ձեզ տեղեկացնեմ, որ Արարատ Միրզոյանը, նախի դեպ օգտվելով առիթից ուզում շնորհակալություն հայտնել Արարատ Միրզոյանին նախորդ տարիներին ազգային ժողովի նախագահ լինելու համար, եւ ես բարձր եմ գնահատում իր աշխատանքը։ Արարատ Միրզոյանը շարունակում է լինել քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության անդամ, շարունակում է լինել մեր թիմի կարևորագույն դերակատարներից մեկը, բայց խնդրում եմ մի փոքր սպասել եւ մոտ օրերս արդեն նկատած կլինեք, որ այժմ ձևավորված է ամբողջությամբ դեր միայն ազգային ժողովը, կառավարությունը ձևավորված է մասամբ եւ խոսքը Արարատ Միրզոյանի մասին չէ, ընդհանրապես մեր բոլոր թիմակիցների վերաբերյալ, եթե հարցեր ունենաք, կարծում եմ այդ հարցերը մոտ օրերս իրենց պատասխանները կստանան։ Շնորհակալություն։ Իսկ ներողություն, իսկ ինչու եղավ այս առաջադրումը կամ չեղավ մյուս առաջադրումը, մենք քաղաքական թիմ ենք եւ ոչ ոքս մեր ամբիցիաները չի դասում ամենից բարձր, եւ մենք քննարկում ենք եւ ըստ քաղաքական եւ այլ նպատակահարմարությունների միականացնում ենք որոշում։ Շնորհակալություն։ Արձագանք պարոն Մանուկյան։ Գիտեք, Հայաստանում շատ կուսակցություններ, կարող են ասել, մենք քաղաքական կուսակցություն ենք, մենք մեր մեջ որոշել ենք։ Ես իդեպ քաղաքացական պայմանագրից շատ գրեթե չեմ լսել քաղաքական կուսակցություն ենք, դուք միշտ ձեզ թիմ եք պատկերացնում, բայց հիշեք, դուք ժողովրդի թիմն էիք 2018-ին, հիմա դարձել եք ուղղակի թիմ, որի որոշումներից ժողովուրդը հանրությունը տևական ժամանակ տեղյակ չի, սկսած Արցախի հարցից մինչև Արարատ Միրզոյանի կադրայի նշանակ։ Պարոն Մանուկյան, մենք հիմա ենք ժողովրդի թիմը, հարցը հետևյալն է, ժողովուրդը մեզ տվել է մանդատ ընտրություններում, մենք միջնորդավորված այդ մանդատը իրագործել ենք եւ մենք մեր մեջ չենք որոշել, օրինակ պարոն Սիմոնյանին ազգային ժողովի նախագահ ընտրելը եղել է ազգային ժողովում, ոչ թե իմ քաղաքացիական պայմանագրի գրասենյակում, ազգային ժողովում առաջադրվել է, ելույթ է ունեցել, հարցեր եղել են կամ չեն եղել, ելույթներ են եղել, ընտրվել է, կամ նույն տրամաբանությամբ պիտի ես հիմա ձեզ ասեմ, եկեք հենց հիմա մանրամասն նկարագրեք, ինչու եք պարոն Օհանյանին ընտրել որպես ձեր խմբակցության ղեկավար կամ պարոն Մինասյանին քարտուղար։ Բնական է, որ ձեր ընտրողներն են ձեզ են ընտրել, դուք էլ դրա արդյունքում ձեր խմբակցությամբ ընտրել եք խմբակցության ղեկավար եւ քարտուղար։ Շնորհակալություն։ Թադևոս Ավետիսյան,